ես դատական պրոցեսներին զուգահեռ իրականությունում վիճարկվում է իրական եւ պատմական Հայաստանի հակադրությունը։ Ես ուզում եմ ձեր դիտարկումները ներկայացնել Փաշինյանի վերջին հայտարարությունների վերաբերյալ, որ իրական Հայաստանի մասին պետք է մտածենք, որովհետև պատմական Հայաստանը մեզ տանելու է հակուղի։ Գիտեք, այդ հակասությունները միտումնավոր ստեղծված են, որպեսզի կերտորակարգեր ստեղծեն մեր հասարակության ուշադրությունը շեղեն հիմնական խնդրից։ Իսկ հիմնական խնդիրը մեկն է, եւ այդ խնդիրը ծագել է 18 թվականին, եւ դրա Եյցուն այդ հիմնական խնդրի հետևյալն է։ Մենք կարողանանք արդյոք վերականգնել մեր նորմալ ընթացքը դեպի անկախ պետականության կերտումը ու կայացումը, թե գնանք դեպի կործանում։ Եթե մենք այդ խնդիրը լուծենք, ապա մնացած բոլոր շինծի օրակարգները իջի կդառնան։ Եթե մենք չկարողանանք այդ խնդիրը լուծել, հազար նորանոր շինծի օրակարգեր են հրամցնելու մեզ եւ դրանով շեղեն ուտրոհեն ընդդիմադիր շարժումը։ Մեր օրակարգը մեկն է, անփոփոխ դավաճանական թուրք-ադրբեջանական գործակալների իշխանությունից հեռացնելը։ Սա է։ Շնորհակալություն։